Երբևէ չէիք մտածի, որ կվախենան իշխանությունները Արարատին նայել։ Ասել եմ, կա հրաժարվում եմ, ասել եմ, որ այսօր ոչ մեկը չէր կարող պատկերացնել, որ իշխանության ներկայացուցիչի չի կարող Ռիշչյանի նայի մասից սարին, չի կարող ցեղասպանությունից խոսել, չի կարող Արցախից խոսել, որ այսօր տաճարը Ստեփանակերտում քանդում են, դա մենք չենք պատկերացրել, անհնար է եղել այդ մասին մտածել։ Շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, եթե դա Փարթի են անելու, պարոն Ծառուկյան, խորոված փարթի են անելու հաջորդ օրը, ձեզ համար դա նորմալ է։ Սիրելի լրագրողներ ջան, գիտեք, Ծառուկյանը հարցերից չի խուսափում, ինչ որ պատկերացնում եմ, ինչ որ մտածում եմ, այսօրվա օրը թողեք հանգիստ, այսօր եկել ենք գործել հարգանքի տուրք մատուցելու, տեսնում ես, ամբողջ ժողովուրդը այստեղ իրենց երեխաների, թոռների հետ, ամբողջ աշխարհը սգում է, հիշում է, մենք պետք է միասնական լինենք, այդ ստեղծած արածը, որ եթե այսօր 40 երկրից ավել խոշոր պետությունները ընդունել են, օրենքներ են ընդունել, քրեական են դարձել, ովքեր որ հակառակ ասեն, նույնը մենք պետք է անենք եւ պետք է ոնց որ Գերմանիան ընդունեց հրեաների ցեղասպանությունը, նույնն էլ Թուրքիան պետք է ընդունի։ Նորեն ժամանակ կարող ենք մնացած մասին խոսել։ Շնորհակալություն։ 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 Բացվեք, ժողովուրդ։